Գիտեք, թե իրականում ով է սենյակի ամենավտանգավոր մարդը։ Ոչ, դա նարցիսը, սոցիոպաթը կամ ամենաբարձր ձայն ունեցողը չէ։ Տասնամյակներ շարունակ Կարլ Յունգն ուսումնասիրում էր հոգեկանի ճարտարապետությունը և հանգեց ցնցող եզրակացության։ Իրականում վտանգավոր է այն մարդը, ով ամեն ինչ տեսնում է, բայց այլևս ընդունված լինելու կարիք չունի։ Այդ մարդը էմպաթն է, ով դադարել է իր բարությունը որպես արժույթ օգտագործել սեր վաստակելու համար։ Սա այն անձն է, ով անցել է իր սեփական ստվերի կրակի միջոցով, առերեսվելով վախին, զայրույթին, եսասիրությանն ու իշխանության պահանջին։ Նա ոչ թե ճնշել, այլ ինտեգրել է դրանք։ Յունգն այս ավարտուն ներքին ուղին անվանել է անհատականացում։ Պատկերացրեք աշխատավայրում մի գործընկերոջ, ում անհնար է շահագործել մեղքի զգացումով, կամ ընտանիքի անդամի, ով անխրով ժպտում է մանիպուլյացիաներին ընդառաջ։ Նրանք պահպանում են իրենց զգայունությունը, բայց իսպար կորցնում են հավանության արժանանալու պահանջմունքը։ Շրջապատի համար նրանք սարսափելի են որպես անկոտրում մի ուժ, որին չի կարելի կառավարել ամոթի, խղճահարության կամ մերժված լինելու վախի միջոցով։ Երբ ազդեցության մեխանիզմները կոտրվում են, քանդվում են նաև այն կառույցները, որոնց վրա հիմնված է մեծամասնության իշխանությունը։ Իրական անխոցելիությունը ծնվում է ոչ թե զգայունությունը կորցնելու, այլ սեփական խավարն ընդունելու և հավանության պահանջից ընդմիշտ ազատագրվելու մեջ։ Անպայման տարածեք այս տեսանյութը ձեր ընկերների հետ և պահպանեք այն այս հզոր ճշմարտությունը երբեք չմոռանալու համար։